Ale chci spíš žižka. No to je bez teď. Ձեր մոտ մի արծով եմ եկել բժիշկ։ Ասեք խնդրեմ լսում եմ։ Հասմիկ Պետրոսյանին կհիշեք, միասին եկել ենք ձեր մոտ։ Այո, հիշում եմ, հղություն է իր մոտ, մի քիչ լավ չէր տանում, լավ չէր զարգանում պտուղը։ Իսկ հիմա ոնց անցնում հղությունը։ Ձեր կինը ձեզ ոչ մի բան չի ասել։ Չէ, իսկ ինչ պետք ասել։ Հղությունը ընդհատել ենք, չկարացանք երեխային փրկել, մաքրեցինք։ Մի հատ, հանգիստ կթողնես իմ զարդերը։ Նա դու ինձ կրի ինչ խանգարես, ես պետք է հիշեմ։ Դու լրիվ ես խելագարվել։ Ինչ պետք է գտնես, եթե այդ մատանին իրանց մոտա։ Ես անգիր գիտեմ դու որ զարդը որի հետ ես կրում, ու հիմա եթե ուշադիր նայեմ, կհիշեմ դու այդ օրը ինչ ես կրել։ Ես մատանին։ Մամ, ուր ա մատանին հիշի։ Դու արդեն հերիք եղավ է, գիտես ինչ կա։ Ես ստացի։ Հերիք եղավ արդեն, հա։ Դու ստացի մի է։ Մամ, միատ փորձի հիշել ես էր, չէ։ Ես հեռախոսը գցի մի կողմի վրա։ Ինչ ես անում, նոր։ Ինչ եմ անում, պատրաստվում քեզ իմ տնից հանեմ։ Կբացատրես ինչ ա եղել։ Օհ, հլը ձևաստում ես, որ բանից անտեղյակ ես։ Լավ ասեմ, գնացել է հիվանդանոց։ Զարմացար, ու մինչև երբ պետք է ինձ խաբեիր, թե մտածում էիր հարիֆ ես գտել։ Հա՞։ Նոր, խնդրում եմ։ Ինչ ես խնդրում, որ հենց հիմա ստի գլուխը ծրիվ-ծրիվ չատամ, էդ ես խնդրում։ Հաշվի չեմ առնի, որ աղջիկ ես Հասմի, հավակում ես վեշերդ ու ստեղից գնում ես։ Նո, ես քեզ չէի ուզում խաբեի, ես պատրաստվում մի ամեն ինչ ասեի։ Եսի, ես քո նմանների շատ լավ գիտեմ, երբ էր պատրաստվում ասեիր, երբ որ նոր բան կմտածեիր, երբ որ էլի մի անգամ հետս կքներ, հա։ Նո, ես գնալու տեղ չունեմ, խնդրում եմ, նո։ Ես չեմ կարա դրսում մնամ։ Էդ արդեն ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Նոյ, հանուն մեր անցյալի։ Խնդրում եմ, նոյ, ինձ մի շանս էլ դու։ Ինչ մի շանսի մասին ա խոսքը, Հասմիկ, դու լրիվ գժվել ես, ես արդեն համակերպել եմ մտքի հետ, որ քեզնից երեխա պետք ա ունենամ, բայց երբ որ ինձ խաբում են, ես ամեն ինչ մոռանում եմ։ Ես որ պապաս տնից ինձ հանել ա, ես չեմ կարա դրսում մնամ, նոյ, խնդրում եմ։ Հենց էտա փողոցը քո տեղն ա, գնա փողոց։ Նոյ, դու ես մեղավոր, որ հիմա ես քո հետ տենց եմ խոսում։ Հենց որ քեզ 5 րոպե ժամանակ, Հասմիկ, ես մի րոպել չեմ ուզում քո տենքը տենամ, զզվել ես ինձ։ Ժամանակը գնաց։ Նոյ, չգիտեմ էլ ինչ ա կատարվում հետս, ես ամեն ինչը շատ ազդում վրես։ Ինչ ա եղել, Սյուզ։
Գիտես, ես հիմա մտածում եմ ստեղից մի օր շուտ դուրս գալու մասին։ Ես տեսնում եմ, որ տանջվում ես։ Ինչ կա, որ չես ուզում պատմել։ Ասում ես փաստաբանը ինչ էր ասում։ Մի փոխի թեման։ Չէ, ուղղակի ես հոգնել եմ ու ուզում եմ քնեմ։ Լա, կպատմես այն ժամանակ, երբ որ կուզենաս։ Գնա։ Դու երևի երազում էիր սրա մասին։ Ես ի տարբերություն քեզ տենց երազանք դեռ չեմ կարող ունենալ։ Դու չես պատկերացնի, ես ինչ ցավ եմ ապրում հիմա։ Հակառակ։ Դու հիմա ուրախ ես, որ պատասխանատու չունես, ու հանգիստ կգնաս Լիլիթիդ մոտ։ Կարաս ձենդ կդրես ու գնաս։ Նա եթե դու իսկապես սիրեիր այդ երեխային, նա կծնվեր։ Եթե դու չհանդիպեր ինձ, ես հիմա երջանիկ կլինեի։ Գուցե իմ ընտանիքը կունենայի։ Դու փչացրեցիր իմ կյանքը նոր։ Դու ես մեղավոր։ Աստված տա երբևէ չզգաս, ինչա նշանակում կորցնել սիրած մարդու սերը առանց պատճառի։ Դու շատ լավ գիտես ով է մեղավոր։ Դու ինքդ որոշեցիր, որ պետք է ամեն ինչ վերջանա։ Ես ուրիշ երկ չունեի նույն։ Ես կարծում էի, որ կգամ ու ամեն ինչ առաջվա պես կլինի։ Արի ամեն ինչ մի խառնի իրար։ Դու որոշեցիր, որ պետք է գնաս։ Այդ ժամանակ ես քեզ չէի ասում գնա, ոնց որ հիմա։ Ու դու գնացիր։ Ու վերջ։ Կներես։ Պետք չի։ Ամեն ինչ շատ շուտ հանդարտվեց։ Ասմիկ, անկեղծ եմ քեզ ասում, ես ոչ մի վիրավորանք չունեմ։ Ու այդ քո ասածերն էլ կորավ, անցավ գնաց։ Իսկ հիմա ես սիրում եմ Լիլիթին։ Ու իմ համար լրիվ միևնույնն է, ինքը ինձ կսիրի թե չէ։ Հիմա դու հասկանում ես քո ու Լիլիթի տարբերությունը։ Երբեք էլ չեմ հասկանում։ Ճիշտ ես, դժվար էլ հասկանաս։ Իսկ հիմա գնա, ու ամեն ինչ սկսի նորից։ Կհանդիպես ինչ-որ մեկին, կսիրես ու կլինես սիրված։ Մենակ ինձնից հեռու։ Այդ մարդը դու ես, ոնց չես հասկանում։ Ես մենակ քեզ եմ սիրում նույն, ու միշտ կսիրեմ։ Անգամ ես ամեն ինչից հետո, չնայես նրա, որ այսքան ցավ պատճառեցիր ինձ։ Չես զգում, որ արդեն անիմաստ է մեր զրույցը դառնում։ Գնա, Ասմիկ։ Հույս ունեմ, էլ երբեք չենք հանդիպի։ Ես էլ։ Ես պետք է կորցնեմ մամայի զարդերը։ Կտաս ինձ։ Ոչ, դիտմամբ ես անում։ Գիտես, որ ես զարդերի մատանին ոստիկանների մոտ ա, ուզում ես գան քեզ բռնեն։ Ես կազատվեմ ես զարդերից ու վերջ։ Լիկա։ Լիկա։ Լիլ, դա ինձ էլ չասեց իր, փաստաբանը ինչ ասեց։
Ճիշտն ասած չեմ ուզում ժամանակից շուտ ոգևորվել, բայց ասաց, որ նոր մանրամասներ են հայտ եկել, որոնք կարող է իոկուտ ինձ օգտագործվեն։ Լուրջ ես ասում։ Հա, բայց դեռ չգիտեմ։ Ինչը չգիտես։ Ասում ես փաստաբանդ լավն է, ուրեմն ամեն ինչ կանի, որ քեզ տեղից հանի։ Դե պարզվում է, որ մի մատանի կարող է փրկել իմ կյանքը։ Ինչ մատանի։ Այդ օրը դիակի մոտ անկած եղել։ Ու փաստաբանի ենթադրումա, որ դա մարդասպանինը կարող է լինել։ Ինչ լավ, Ալիլ, այնքան ուրախ եմ քեզ համար։ Չէ, չէ, սյուս, շուտ ա դեռ ուրախանալու համար։ Դեռ պետք է այդ ամենը ապացուցել։ Ինչի աշուտ, ես վստահ եմ, որ քո փաստաբանը քեզ ստեղից դուրս կհանի։ Մի մտածի, հաստատ կհանի։ Սյուս, երբ որ ես ստեղից դուրս կամ, ես ամեն ինչ կանեմ, որ քեզ օգնեմ։ Դու չես էլ պատկերացնում, ինչքան ես ինձ պետք դրսում։ Ախր, դու իմ մասին ամեն ինչ չգիտես, Լիլիթ։ Ինչ շատ պետք է դուրս գալ ստեղից։ Գիտես, ես քեզ մի խնդրանք ունեմ։ Ասա, ինչ որ պետք է։ Որ ամեն ինչ լավ ստացվի ու դու ստեղից դուրս գաս, կգնաս մանկատուն։ Սյուզի Պետրոսյան, դուրս արի, տեսակցություն ունես։ Լավ, Լիլ, հետո խոսենք։ Դե հիմա գնով փողոցներում մնա։ Ինձ լրվեշի տեղերի դրել հա Ասմիկ։ Մտածում էիր չէի հասկանա։ Եթե ինձ չխափեիր, ես քեզ կօգնեի, ամեն ինչ կանեի, որ քեզ լավը զգայիր։ Նույնիսկ առաջարկեի, որ իմ տանը մնայիր։ Հույս ունեմ էլ կյանքում չեմ հանդիպի քեզ։ Ինչ ա եղել։ Լիլ, ես էլ չեմ կարող, ես էլ չեմ կարող, ես ատում եմ հորս, հասկանում ես։ Խնդրում եմ հանգստացի ու պատմի։ Ես աղջիկ ունեմ։ Աղջիկ։ Հա, աղջիկ, Լիլ, ես աղջիկ ունեմ։ Բա ինչի՞ չէ իր ասել այդ մասին։ Որովհետև ամանչում է։ Ինչի՞, Սյուզ, որ երեխա ունես։ Հայրս ինձ դրա համար ատու։ Ավելի ճիշտ, ամենը շատը հենց դրա համար։ Ուր ա իմ աղջիկդ։ Տատիկս էր խնամ, հետո մահացա։ Հիմա էլ հերս տարել է մանկատուն։ Ինչ, մանկատուն։ Պատկերացնում ես, երեկ ասեց դրա մասին, մտածեցի, որ վերջին պահին չի տանի, սիրտը կցավայի, վերջո թորնա, չէ, բայց այսօր տարելը, ուզում եմ իրա կողքը լինեմ, ուզում եմ իրան խնամ եմ, հասկանում ես, տեղից ես քան ժամանակ եմ կորցրելի։ Հասկանում ես, բայց հետո իրան ոնց եմ գտնելու։ Լիլ, Լիլ, խնդրում եմ, որ ամեն ինչ ստացվի նենց ոնց, որ պետք է ստացվի ու դու դուրս գաս տեղից, կգնաս իրան կգտնես, շուտ-շուտ կգնաս իրա մոտ, իմ մասին կպատմես, խնդրում եմ, Լիլ, շուտ եմ խնդրում։
Հիմա ինչ խաղանք, ինչ անենք, Հարեց. Պրիվետ. Հարեց, բուջր. Հետ խաղում ես։ Դե մաման տանը չի, երկար ժամանակագիտես դուրս այկել։ Դամար ես եմ խաղում, գանձիկի հետ։ Դե ավելի լավ որտենց ես մտացում։ Իմ համար ուղակի զարմանալի էր։ Դե առաջ անխելք էի, չէի հասկանում ինչքան լավ Ամարիայի հետ ժամանակը անցնում։ Նոնայի հետ էիր։ Ինչքը։ Լավ էր, ինչի չբերեցիր հետդ։ Գործեր ունի չէր կարակար։ Եթե Սարամ, վերջին ժամանակներս իմ ու Նոնայի հարաբերությունները մի քիչ փոխվել են, առաջվա նման չեն։ Ճիշտ է, ես պատճառը հիմա չգիտեմ ինչն է, բայց ես խոստանում եմ, ես կվերականգնեմ մեր առաջվա հարաբերությունները։ Լիկ, դու կարաս զանգես իրան, կարաս խոսաս իր հետ, պայմանավորվեք միտեղ հանդիպեք, դժվար բան չեմ ասում։ Ճիշտ ես, եթե այսօր հարմար լինի, կարելի է մտածել տենց մի բան։ Դե՞տ ես, քեզ տենամ։ Լիլիթից նորություն կա։ Աբերին հլը որ չեմ տեսա, չգիտեմ։ Եկել եմ տուն հաց ուտեմ ու դուրս կամ, կգնամ կիմանամ հետո։ Ես ու Մարիան քո համար հաց կդնենք։ Չէ, փուճուր մուկիկ։ Չիկ զանգեր, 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 Մարտիրոսյան, նման հարևան ունեք, չորձերտի մասն ապրում։ Վերա չկանի, որ ես հարևանների հետ առհասարակ չեմ շփվում, չգիտեմ ինչի համար։ Իմացել եմ, որ այդ կինը դեպքի օրը ձեր տանն է եղել։ Ու՞։ Ու՞ Լիլիթ մոռացել է այդ մասին ինձ ասել։ Ուզում եմ այդ կնոջ հետ խոսեմ։ Դեպքի օրը ինքը եղել է ձեր տանը, դրանից հետո մի օր հետո։ Գնացել են Մոսկվա, հիմա վերադարձել է։ Ու քանի որ իրանով ոչ մեկ չի զբաղվել, դրանով կզբաղվենք մենք։ Քանի չեն հարցակնել, ես կհարցակնեմ անձնացար։ Բայց ինչ հատալու այդ կինը մեզ։ Վստահ եմ, որ մենք շատ բան կիմանանք։ Դեպքում ես եմ այդ գալիս։ Չէ, դեմա գնանք ու գործերով, ես նոչ հետ կխոսը, զանգենք տեսնենք։ Լավ է, դեպքում ոչ մի տեղ չեմ գնում, դու գնա հանդիպեի, դուրս արի ես կեզ ստեղ կսպասեմ։ Եղավ, ես մա տեսնեմ գա։ Գնում ես։ Հա։ Սպասի մի րոպե։ Ինչ է։ Ուզում խոսանք։ Թող մնա այդո։ Արամ, հիմա եմ ուզում խոսամ, խնդրում եմ։ Ասա։ Հիշում ես այն ժամանակ ուզում էի երկրից գնայիր, ու ես շատ բացասական էի վերաբերվում այդ ամեն ինչին։ Մտածում էի, ոնց ես գործդ թողնելու, մեր տունը թողնելու, այս երկիրը թողնելու ու տենց հեշտ գնալու, բայց հիմա ես մտածում եմ, որ դու ճիշտ էիր։ Լիկա այդ այն ժամանակ էր, հիմա շատ բան է փոխվել։ Ուզում եմ բոլորս միասին գնանք, Արամ, ես, դու, Մարիան, մաման։ Ուր գնանք, Լիկա։ Հեռու ես երկրից, ես տնից, ամեն ինչից հեռու, Արամ։ Ինչի եմ, Արամ, ինձ ուզում փախնես, քեզանից։ Ես չեմ ուզում փախնեմ,
Ես վախենալու բան չունեմ, որ փախնեմ։ Ես ուղղակի չեմ ուզում։ Այս ամեն ինչը հիշացնում է ինձ, եթե պապան ողջ լիներ։ Պապան էլ չկա։ Ինչքան էլ որ դժվար է, բայց պետք է ընդունենք, որ ինքը էլ չկա։ Ու պետք է կարանանք ապրենք առանց իրա։ Պետք է սովորենք ապրել առանց պապայի։ Ես քեզ հասկանում եմ։ Դու շատ էի կախված պապայից, որտեվ պապան քո ամեն ինչն էր, քո օդն էր, քո ջուրն էր, քո պահապանն էր։ Բոլոր հարցերդ ինքն էր լուծում, բոլոր կապրիզներդ ինքն էր անում։ Ու հիմա պապան չկա, ու դու կանգնել ես կյանքի առաջ։ Մենակ։ Ու հիմա ուզում ես փախնես։ Բայց դա շիշ չի։ Մարդ պետք է պայքարի, մարդ պետք է ստեղծի։ Դու սխալ ես անում, որովհետև դու ոչ թե փախնում ես ինչ-որ մարդկանցից, այլ փախնում ես ինքդ քեզանից։ Ես չեմ կարա ունեմ ես ամեն ինչ, ես երկիրը, ես քաղաքը, ինչքան էլ լավ ու վատ ես իմնա։ Իմնա ու իմ կյանքնը, ու ես իմ կյանքը ստեղը։ Ես ոչ մի տեղ չեմ ուզում գնամ ու մենք էլ չեն գնալու։ Դու ճիշտ էիր, պետք է փոխվել, բայց սկսի քեզանից, առաջինը փոխի քեզ։ Լավ, ու հետո մի բան, իմ մոռացի, որ ես հիմա ունեմ Նոնայի, ու ես չեմ պատրաստում իրան թողեմ, չեմ պատրաստում ոչ մի բան թողեմ։ Այսօր ես իրայիտ էի։ Թե ասա, ինչի համար ես այդ քննիչի վրա ձեռք բարձրացնում։ Հիմա երևի իրա պատճառով Լիլիթի գործը կբարդանա, չէ՞։ Մաստր ջան, ներիք էլի քո երևակայությունները առաջտանաս։ Հետ արի։ Իսկ Հասմիկը, ինչքան էլ այդ աղջկան չեմ սիրում, միևնույնն է, մի տեսակ խղճում եմ, գիտես։ Գիտես, որ Հասմիկը էլ Նորի տանը չի ապրում։ Իսկ որտեղ ապրում։ Դե ես չգիտեմ, Նոյ իրան տնից հանել է։ Ոմը Նոյ լրիվ կորցրել է իրան։ Այդ աղջկան ո՞նց է այդ վիճակում դուրս արել։ Աստղ ջան, հասկացի, այդ աղջիկը Նոյին խաբել է։ Ինքը չի ասել, որ իր երեխային կորցրել է, հասկանում ես։ Դե Նոյին էլ գիտես, ջղայնացել է ու տնից հանել է։ Կարող է ես եմ մեղավոր։ Ես պետք է մենակ չթողեի երևի Հասմիկին։ Ինչքան էլ ընկերուհուս մասին եմ մտածում, բայց երևի սխալ էր այդ վիճակում մենակ թողնելը։ Դե լավ, հիմա ինչ եղել եղել է, արի կլինի մեղավորներ չփնտրենք։ Դե ոչ հիմա ետ չենք բերի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր ես եմ ձեզ անհանգստացրել իմ զանգերով։ Հասկացա, ներս եկեք։ Շնորհակալ։ Շնորհակալ։ Սուրճը բեր ձեզ համար։ Չէ, չէ, շնորհակալ։ Մենակ եք ապրում, հա։ Հիմա այո, բայց մինչ եմ Մոսկվա գնալս, տղայիս ընտանիքի հետ էի ապրում։ Տիգան է, դուք արդեն գիտեք, թե ես ինչի համար եմ եկել։ Գիտեմ։ Եվ գիտեք, թե ինչի տեղի ունեցել։ Ես ձեզ պիտի խնդրեմ, դուք լավ հիշեք այդ օրը և պատասխանեք իմ հարցին, լավ։ Գիտեք ինչ, մենակ ինձ բան չպատահի, ես մենակին եմ։ Չէ, մի անհանգստացեք։ Որ ինքը չեմ ուզում խնդիրներ ունենալ։ Մի անհանգստացեք, ոչինչ չի լինի։ Ընդամենը պատասխանեք իմ հարցերին։ Լիլիթին վաղուց եք ճանաչում։ Ոչ այնքան, մենք հարևաններ ենք, ուղղակի շփվել ենք իրար հետ։ Այո, օրինակ ինչ կարծիք ունեք նրա մասին, ինչպիսի աղջիկ է Լիլիթը։ Լիլիթը շատ համեստ, խելոք, շատ լավ աղջիկ է։ Շատ լավ։ Իսկ դեպքի օրը, հիշում եք։ Այո, հիշում եմ։ Դե գիտեք ինչ է եղել։ Այո։ Որտեղ եք դուք այդ ժամանակ։ Ճիշտն ասած, ես այդ օրը մի քիչ տաքություն ունեի, ջերմաչափը չգտա։ Հետո գնացի Լիլիթեն տուն։
Լիլիթից վերցեցի ջերմաչափը։ Նստեցինք, զրուցեցինք, սուրճ դրեց, խմեցինք։ Շատ լավ։ Տիկիկան, պիտի խնդրեմ, հիշեք, իսկ երբ որ դուք Լիլիթին տանն էիք, սուրճ էիք խմում, դեպքը արդեն եղել էր թե չէ։ Չէ, ժամանակ ամեն ինչ հանգիստ էր։ Լիլիթ հետ նստել ենք, շփվել ենք։ Երևի այդ ընթացքում ա եղել, ես չեմ իմացել։ Չենք իմացել։ Լավ։ Տիկինգան, եթե հարկ լինի, այն ինչ որ ինձ պատմեցիք, կպատմեք դադարանում։ Ես? Չէ, չէ, ես չեմ կարող, խնդրում եմ։ Տիկինգան, Լիլիթի ճակատագիրը կախված է նաև ձեզնից։ Խնդրում եմ, այն ինչ որ ինձ պատմեցիք, պատմեք դադարանում։ Լավ, դուք մի մեծ գործ արած կլինեք, շատ բարի, շատ մեծ գործ։ Դե լավ, ինչ ասեմ, ես Լիլիթին շատ եմ սիրում, լավ աղջիկա, ուրեմն դատարանում ես կխոսեմ։ Շնորհակալ եմ ձեզ, շատ, շնորհակալ եմ, դե ես գնամ, լավ։ Խնդրեմ։ Ինչ էր ասում։ Ես գիտեի, որ այդ գինը մեզ օգտակար կլինի։ Ոնց։ Պարզվում է Լիլիթ այնքան խառնված է, որ շատ կարևոր բաներ մոռացել է մեզ ասի։ Ինչ։ Տես, դեպքի օրը այդ գինը եկել է ձեր տուն, ջերմաչափ խնդրելու։ Դե Լիլիթը ներս է հրավիրել, նստել են միասին, երկար են նստել, սուրճ են խմել, խոսել են, հասկանում ես։ Բայց Լիլիթը բան չի ասել ինձ։ Լիլիթը ոչ մեկին բան չի ասել։ Լիլիթը և Սևակը հանդիպում են իրար, դրանից հետո Լիլիթը գալիս է տուն, Սևակը գնում է, այս կինն է գալիս ձեր տուն, դրանից հետո հանդիպում են, միասին նստում են, իսկ այդ ընթացքում Սևակը մի քանի հարգիչներից հետո հանդիպում է այն մարդուն, ով որ իրան սպանել է, հասկացար։ Բա ո՞նց ենք ես ամեն ինչ ապացուցել։ Ես կապացուցեմ, կտեսնես, բայց նախ ուզում եմ մի հատ Լիլիթի հետ խոսեմ։ Ջան, բանոն այն ինչի չբերեցիր, պետք է իրանել կանչեիր։ Ման պարտադիրա ես կանչեմ, մի անգամ է դուք զանգեք կանչեք։ Դու մտածեցիր իմ ասածների շուրջ։ Ես։ Ես իմ ասածը ասել եմ, ու ոչ մի բան չի փոխվում։ Ավելի շատ դու պետք է մտածես իմ ասածների մասին։ Իսկ ինչի մասին է խոսքը։ Աղջիկդ ասում է, որ ուզում ես երկրից գնա։ Ասա մամային։ Ես մամային արդեն առաջարկել եմ։ Ու։ Ես կասեմ, որ որտեղ դուք, այնտեղ ես։ Եթե դուք ձեզ լավ կզգաք, ուրեմն ես ձեր որոշմանը դեմ չեմ գնա։ Ստեղ չի կարա լավ լինի, մամ։ Ես արդեն հոգնել եմ այստեղից։ Անընդհատ կրկնվող նույն խոսակցություններից, սևակի հետ կատարված այս քաշքշուկներից։ Ոչ կարողանում եմ նորմալ արթնանալ, ոչ կարողանում եմ նորմալ հաց ուտել, ոչ կարողանում եմ ես տնից դուրս գալ, ոչ մի բան ես չեմ կարողանում անեմ, մամա, ես ուզում եմ ապրեմ, նորմալ, ուզում եմ վայելեմ ես կյանքը, մամ։ Լիկա ինչ նշանակում վայելեմ։ Վայելեմ նշանակում է նորմալ ընտանիք ունենալ, դուրս գալ փողոց ու ոչ մի հիշողություն չունենալ, վայելեմ նշանակում է ապրել նորմալ ու հանկարծ չմտածես, որ հեսա ամեն պահի քնիչը կմտնի քո տուն ու կսկսի հիմար հարցեր տալ։ Այդ է նշանակում նորմալ ապրել։ Այդ կյանքը փոխել հասվածը դու կարաս ստեղել փոխես, անպայման չի ստեղից գնաս։ Չես կարող, անդադ այդ հիշողությունները խեղդում են, չի ստացվում։ Գիտես ինչ, ես կարծում եմ, որ դա քո խնդիրն է ու դու քո մեջ պետք է այդ քո խնդիրները լուծես։ Տեսար, համար էլ նույն բան ասում։ Ուղղակի դուք ինչ չեք հասկանում։ Իսկ ինչ է քեզ ասում, որ մենք պետք է միշտ քեզ հասկանանք։ Ինչ երեխայություններ են, թարգ իլիկա։ Երեխայություն չի։ Մի հատ մտածի էլի Արամ, դու էլ էիր ուզում, որ գնայինք, դու ամենաշատն էիր ուզում, որ մենք գնայինք այս երկրից։ Այլ մի հատ պատկերացրա ինչ լավ կլինի, որ բոլորս
ես ամեն ինչից հեռու կլինենք։ Նոնային էլ կարող ես հետդ վերցնել, կապրեք իրար հետ, կսկսեք ամեն ինչ նոր էջից։ Չեք քայլի փողոցով ինչ-որ հիշողություններ ձեզ կհիշացնեն։ Ես ես խնդրում եմ մի հատ էլ մտածի։ Իմ ասածը չի փոխվում, իմ որոշումը չի փոխվում, ես մնալու եմ ստեղ։ Մամ, ասա, որ ես ճիշտ եմ։ Ես արդեն ասել եմ, որտեղ դուք, այնտեղ ես։ Կարևորը դուք ձեզ երջանիկ զգաք։ Ինչա պատահ է։ Բասում է իր ամեն ինչ պատմել ես հետ օրվա հետ կապված։ Հա, պատմել եմ ամեն ինչ։ Իսկ ջերմաչափը, քո և տիկի Գայանեի զրույցը։ Հա, ճիշտ է։ Այդ դրա համար էի ասում, որ միշտ թափ եղիր, հիշիր, մտածիր։ Ուղղակի չեմ մտածել, որ դա կարող է ինչ-որ կարևոր ինֆորմացիա լինի։ Ես այսօր հանդիպել եմ տիկին Գայանեի հետ, նա ինձ ամեն ինչ պատմեց, հիմա նրա ցուցմունքից շատ բան ակախված։ Հա, ճիշտ է, տիկին Գայանեն եկավ, ջերմաչափ ուզեց, բայց հետո իրան գնացել էին, ես իրան շենքում չեմ տեսել։ Ես այսօր եղա իրանց տանը։ Իրոք։ Մեզ մնում է հիմա բոլոր փաստերը իմի բերել, հերթով դասավորել ու տեղավորել ժամանակի մեջ։ Լավ, կարծես թե ամեն ինչ պարզ է, վերջ Լիլիթ, դու շուտով ազատության մեջ կլնես։ Ավանդս չի գալիս։ Մամ, ո՞նց ես։ Լավ ես, մամ։ Գլուխ խսացով։ Ուզում ես դեղ բերեմ։ Ուզում եմ մի քիչ քնեմ։ Հիշում եմ, որ փոքր էի, գալիս էի ամբողջ երեկոն ձեր հետ էի անցկացնում, գիշերը քնում էի ձեր հետ։ Իրանի հետ օրերը, մամ։ Հիմա արդեն ներկայով ապրելու ժամանակն է։ Դու պետք է քո երեխայի մասին մտածես։ Վերջի շրջանում ենք համբան եղավ, որ չեմ ուզում հիշել ոչինչ։ Մամ, խնդրում եմ, մամ, Արամին համոզի գնանք, ինչ ունենք մենք ստեղ։ Եկեք գնանք ես երկրից էլի։ Ես չեմ կարող Արամի որոշմանը դեմ գնալ։ Կարող ես, մամ, շատ լավ գիտես, որ կարող ես։ Արամին կասես, Արամը Նոնային էլ իր հետ կարողա բերի։ Երբ որ Արամը ինձ ասեց, որ ուզում է գնա, ես է իրան հակառակը համոզում։ Մամ, ես անգամ ուրիշա, դու շատ լավ գիտես, որ երկրից գնալը մեզ կփրկի։ Չգիտեմ։ Մամ, քեզանից շատ բան ակախված։ Դու որ ասես, Արամը հաստատ կհամաձայնվի, քեզ չի մերժի։ Չգիտեմ, Լիկա։ Նոն։ Բարև, Լիկա։ Բարև, լավ ես։ Լավ եմ։ Այսօր հարմար է գաս մեր տուն։ Չգիտեմ, չէ, երևի սեմինարի պետք է գնամ, դժվար հասցնեմ։ Դե մենք էլ կարող ենք դրսում հանդիպել, եթե իհարկե ցանկություն ունես։ Քեզ կարող ենք պետք հարաբերությունների մեջ լինենք, դու արդեն Արամի ընկերուհին ես, մենք պետք է հանդիպենք ու խոսանք։ Ավելի լավ է դրսում հանդիպենք։ Լավ,
Դե որ վերջացնես սեմինարդ, զանգի կհանդիպենք կխոսենք։ Լավ։ Գնա քոսենյակ։ Գնա քոսենյակ, ես կանգնեմ։ Եմ կարոտում դասերը, այդ ուսանողական վիճակները, բայց հասկանում եմ, որ ոչ մի բան էլ հնարավոր չի փոխել։ Իսկով ասաց, որ հնարավոր չի, դու շատ հանգիստ կարազգաս դասի, շփվես երեխեքի հետ, ու վերջի վերջը գնահատականները տողես, այդ ինչա, արդեն կիսամյակի վերջը։ Չեմ կարող։ Մենք պատրաստվում ենք երկրից գնալ։ Այսինքն։ Հենց այդ մասին էլ ուզում եմ խոսանք։ Ինձ թվում է ամենաճիշտ տարբերակը երկրից գնալն է։ Բայց Արամը ինձ ոչ մի բան չի ասել։ Որովհետև Արամը չի ուզում, որ գնանք։ Եպե, այսինքն դու մենակ ես ուզում գնաս երկրից։ Ես, մաման, Արամը, Մարիան, ու դու։ Իմ փոխարեն պետք չի հալիկա որոշում ներկայացնել։ Նոնա, մետ մտացի, ձեր համար է լավ կլինի, ձեր կյանքը նորից կսկսեք, մաքուր էջից, կմորանեք ամեն ինչի մասին։ Ես կարծում եմ, որ այդպես ավելի լավ կլինի։ Լիկա, ում համար ավելի լավ կլինի։ Այստեղ իմ ընտանիքն է, իմ ուսումը, իմ ընկերները, իմ սիրած մարդը։ Ես ինչի պիտի գնամ, ինչ եմ արել, որ ամաչեմ։ Ես ոչ մի վատ բան չեմ արել, որ երկրից փախնեմ։ Այսինքն, ինչ ես ուզում դրանով ասել։ Ուզում եմ ասեմ այն, ինչ որ ասեցի ու դու հասկացար։ Իսկ եթե Արամը գնա, այնց բան չի լինի, ու արի դուրս կանք, հա չեմ ուզում էլ ստեղ մնամ։